Համայն հայության ջանքերով կառուցվող հայկական երկու հանրապետություններն իրար կապող մայրուղու շինարարությունն ավարտական փուլ է մտել։ Ճանապարհի բարեկարգումը ոչ միայն ասֆալտապատում էր ենթադրում, այլ մի շարք չափորոշիչների ապահովում, ներառյալ ճանապարհի ջրահեռացման, ձյունապաշտպան միջոցների, արգելափակոցների ապահովում, համապատասխան նշաններով կահավորում։ Վերջնափուլ մտած աշխատանքների ընթացքին ծանոթանալու նպատակով Արցախի ղեկավարը ոչ աշխատանքային կիրակին Քարվաճառի շրջանում է անցկացրել։ Երևանից այցին միացել է նաև Հայաստան համահայկական հիմնադրամի գործադիր տնօրենն ու ծրագրի հետ կապված մի խումբ պատասխանատուներ։ Նախապատրաստվում ենք սեպտեմբերին այս ճանապարհի բացմանը։ Այսի նպատակն է բոլոր հատվածներով առանձին-առանձին անցնել, նկատել թերությունները, վերացնել թերությունները եւ իհարկե նախագահիտ նաեւ քննարկվելու է կառավարման խնդիրները, ճանապարհի բարեկարգման խնդիրները։ 2013-ի մեկնարկած ծրագիրն իր մեջ հուշ կարևոր նշանակության խնդիրներ էր ներառում ոչ միայն տնտեսական բնույթի, այլ նաեւ ռազմաքաղաքական։ Մոտ 116 կիլոմետր երկարության այլընտրանքային ճանապարհի գործարկումը կաշխուժացնի երկու պետությունների միջև կապը, որն առ այսօր իրականացվում էր միայն Բերձորի միջոցով։ Վարդենիս Մարտակերտ մայրուղու վրա ընկած տասնյակ գյուղերի հետագա զարգացման խնդիրն է նաև դրված ծրագրում։ Հարակից բոլոր հարցերի քննարկումը Հանրապետության նախագահը հրավիրել է ընդլայնված խորհրդակցության ժամանակ, որին ներկա էին նաև այն շինարարական կազմակերպությունները, որոնք իրականացնում են մայրուղու կառուցումը։ Անհրաժեշտություն կա իմի բերելու այս վերջին շրջանում մեր կողմից կատարած աշխատանքները և նախանշել այս վերջի փուլի հետ կապված մեր ընդհանուր առաջադրանքները։ Չափար գյուղում հրավիրված խորհրդակցությանը նախագահը պահանջել է վերհանել բոլոր ծագող խոչընդոտները, որոնք խնդիրներ են առաջացնում ճանապարհը ժամանակին ու որակով շահագործման հանձնելու համար։ Քաղաքաշինության նախարարը մանրամասնեց կատարված աշխատանքների թվային պատկերն ու ընթացիկ ծագող հարցերը։ Ավտոճանապարհը հանդիսանում է 4 կարգի ճանապարհ, որի ինտենսիվությունը կազմում է 1500 ավտոօր, տրանսպորտային միավոր երկու ուղղություններով, հողային պաստառելայնություն 10 մետր, որից 7 մետր երթևեկելի մասը և 1.5 մետր կողմնակները։ Շինարարական 5 կազմակերպություններ համապատասխանաբար 5 հատվածներում պատասխանատվություն են կրում իրենց իրականացրած աշխատանքի որակի համար։ Ոչ բոլոր հատվածներում են դրանք երաշխավորված, որոնց բացատրություններն ու թերությունների շտկման զեկուցումներն էլ անմիջապես ներկայացվեցին նախագահին։ Խնդիրների մեծ մասը ծագել է բնակլիմայական պայմաններից, չնախատեսված հատվածներում առաջացել են ծածկի դեֆորմացիաներ, նստվածքներ ու սողանքներ, որոնք էլ լրացուցիչ մոտեցումների պահանջ են առաջացրել։ Հողային պաստառի ամրացման համար, պարոն նախագահ, 3 տեղում կառուցվել է ցանկապարկային գաբիոնի պատեր, ավելի քան 110 գծամետր երկարությամբ։ Նախատեսվում է եւս 1 տեղում կառուցել։ 3 տեղամասում պաստառի մեջ կատարվել են ցցահարումներ 159 մմ տրամագծով մետաղական խողովակներից, թվով 111 հատ մոտ 8.5-ից 11.5 մետր խորությամբ, որոնք միացվում են իրար 0.8 մմ հաստության մետաղական թիթեղներով եւ որը նախատեսում է պաշտպանել ամրացնել գրունտները։ Կառուցում են կողային առուներից համակուրդներ։ Տեղադրվել է եւս 1.3 մետր տրամագծով ջրթող խողովակ։ Ճանապարհի պաստառը հիմնականում մաքրում է փլուզված և սողանքային գնոտներից։ Շահագրգիռ մարմինների ղեկավարներին քննարկված հարցերի պատշաճ լուսման ուղղությամբ կոնկրետ հանձնարարականներից բացի նախագահն ուշադրություն է հրավիրել նաև տարվող աշխատանքներին զուգահեռ ճանապարհի մաքրության վրա, քանի որ այն այսօր էլ բանուկ է և պետք է միմիայն աչք շոյի։ Հիմա մենք չենք օգտագործում այդ ճանապարհը։ Հիմա զբոսաշրջիկներ չեն գալիս։ Մենք չենք շարժվում այդ ճանապարհով։ Ինչու՞ չպիտի մաքուր լինի այսօր ճանապարհը։ Ինչու ենք սպասում, որ բացման կապակցությամբ պիտի ճանապարհը մաքրենք։ Շինարարական կապալառու կազմակերպությունները նախագահին խոստացան սեպտեմբերին շահագործման հանձնել որակապես երաշխավորված ճանապարհ։ Ես ինքս պարտավորություն եմ վերցնում 10 տարի ների ինչ էլ եթե հեռու դրանից պատահի, ես ների վերապահում եմ, բայց համոզված եմ, որ նորմալ աշխատելու եմ։ 10 տարի եթե ճանապարհը պահելու եմ առանց որևէ դերության, որտեղ որ բաց թողնված տեղեր կա ամբողջությամբ կահավորելով կարող ենք դեպի Վարդենիսի կողմ։ Մայրուղու վրա նաև 16 կամուրջ է վերանորոգվում։ Ճանապարհի հետագա շահագործումն իրականացնելու է Արցախուղին և արդեն 18 թվականին պետբյուջեում անհրաժեշտ է լինելու գումար նախատեսել շահագործման ընթացիկ ծախսերի համար։ Զուգահեռ նախանշվում են նաև ենթակառուցվածքային հարցեր։ Դրամբոնից մինչև Հայաստանի Հանրապետության սահման Ղարաբաղ Տելեկոմն անց է կացրել օպտիկամանրաթելային Մալուխի գիծ, երեք լեզուներով ճանապարհային նշանների նմուշները ցույց տվեցին նախագահին։ Սեպտեմբերին լրիվ կահավորված կլինի նաև արգելափակոցների, ազդանշանային սյուների տեղադրումն ու ավարտվի ճանապարհի գծանշման վերջնական աշխատանքը։ Ավարտին է մոտենում նաև շրջանաձև բարձր հոսանքի տեղադրումը։ 92 կիլոմետրանոց 110 վոլտանոց օդային գիծն արդեն շահագործվում է, որը Սոտքի ենթակայանը միացնում է Հաթերքի ենթակայանի հետ։ 35-10 կիլովատ հզորության միջանկյալ ենթակայանն այս պահին դեռ կառուցվում է։ Սա իրականում
ոչ նշանակություն ունեցող աշխատանք է, որը մենք գծի շահագործումից հետո ունեցանք օղակաձև գիծ, այսինքն արդեն երկու կողմից Հայաստանի Հանրապետությունից մենք ստանում ենք էլեկտրասունություն, մեկը շինու հայ օդային 110 կիլովոլտ օդային գծից, մյուսը նոր կառուցված սոտկ աթերք օդային գծից։ Խորհրդակցության ավարտին նախագահը ևս մեկ անգամ ընդգծելով Արցախի համար այս շնչերակի կարևորություն ունեցող ճանապարհի նշանակությունը, ներկաներին պահանջեց նաև մեծ ուշադրություն դարձնել հարակից կառուցվող սպասարկման օբյեկտների շինարարությանը։ Մենք պատրաստ ենք խորհրդատվական աշխատանքներ հետ ներկատարելու, բոլոր առումներով նպաստելու, բայց մենք դեմ ենք եւ արգելելու ենք, որպեսզի կարողության այդ անճաշակ ինչ որտեղ սրբապղծող այդ շինությունները։ Այցի շրջանակներում նախագահն այցելել է նաև Քարվաճառի շրջանում 12-ից 13-րդ դարերի Սուրբ Աստվածածին վանքի տարածք, որտեղ նույնպես բարեկարգման աշխատանքներ են նախատեսվում։ Նոր ճանապարհի առկայությունը ենթաշրջանի զբոսաշրջային գրավչությունն է նաև մեծացնում, իսկ այս հատվածի գոհար համարվող դադիվանքի վանական համալիրն այդ առումով անգերազանցելի է։ Նախագահը ծանոթացել է նաև համալիրի տարածքում կատարվող աշխատանքներին։ Տասնամյակների ընթացքում կուտակված ավազից ու խճից տարածքը մաքրելով հովանավորների աջակցությամբ նաև բարեկարգման աշխատանքներ են մեկնարկել։ Վերանորոգվում է գլխավոր մուտքն ու գավիթը։ Համալիրից դուրս 4 մատուռները նույնպես վերանորոգվում են։ 3-ի աշխատանքներն արդեն ավարտվել են։ Հայաստան համահայկական հիմնադրամն էլ սանհանգույցի կառուցումն ու շրջակա տարածքի բարեկարգումն է ստանձնել։ Նորոգվել է նաև Մայրուղուց դադիվանք հասցնող ճանապարհը, լայնացվել ու լուսավորվել է։ Պետության ու մասնավորի միացյալ ջանքերով Արցախի պատմաճարտարապետական կոթողը արժանապատիվ տեսքի է գալիս։ Դադիվանքի վանահայր Հովանես Քահանա Հովանիսյանը բոլոր տարվող աշխատանքներին ծանոթացնելուց հետո օրհնության կարգ կատարեց ի նշանավորումն Արցախ աշխարհի բարօրության ու բարեկեցության։ Պահյա, պահպանյա եւ օրհնյա եկեղեցիս Հայոց, ժողովրդս Հայաստան, Արցախ եւ սկյուրս աշխարհի, եւ զբանակս Հայոց, ըստ նախագահս և զրաչի կացյալ ժողովորդս, ընդհովանյաբ սուրբ պատվական խաչույթ խաղաղության, հրկյա հերևերի և աներևույթ թշնամույն, արժանավոր յակոհության փառավորել ես քեզ ինքորիվ օգտույթ սրբով, այժմ և միշտ և հավիտյանս հավիտինից ամեն։